Բարքը Տիրոջը սրելի աստծո ժողովուրդ, սրելի վերնատուն եկեղեցի, սրելի ծառայողներ, քույրեր, եղբայրներ, հովիվներ եւ յուրաքանչյուր մեկս։ Բարի գալուստ Տիրոջը ներկայությանը մեջ, մենք վայելում ենք արդեն մի քանի ժամ է այս գեղեցիկ համաժողովը ծառայողական կամ կոչ կամ մղում դեպի ծառայությունը։ Իսկապես ուրախալի այսքան շատ ծառայողներ տեսնել, վստահաբար մենք ավելի շատ ենք որպես ծառայողներ, հուսանք դեր որոշները մեզ կմիանան, բայց որոնքս որ արդեն այստեղ ենք, եկեք մաքսիմալ ճիշտ օգտագործենք այս րոպեները։ Այսպես տարին մեկ անգամ է լինում, որ մենք հավաքվում ենք ծառայողներով այսպես համընդհանուր, տաստված ժամանակի բերումով ունենանք առիթ հնարություն ավելի հաճախակի, բայց ունենք այն ինչ ունենք, եւ այս մեկ օրն էլ բավարար է իսկապես կրակի մեջ ավելի բորբոքվելու, հոգով լեցվելու, զորանալու, մեր հոգևոր տաղանդները, մեր կոչումները ավելի ճիշտ ուղղությամ մոտիվացնելու եւ իմանալու, թե Աստված ինչ է ուզում ասանից։ Գիտեք, շատ կարեւոր մի խոսք, երբ որ հասնենք Տիրոջը մոտ, սա միգուցե իմ սուբյեկտիվ կարծիքն է, շատ բաներ միգուցե չխոսվի, այլ ավելի շատ սա, ինչ էր Աստված ուզում ու մենք ինչ արեցինք, ինչի մեջ էր Աստված մեզ դրել ու մենք ուր գնացինք։ Երբեք ու երբեք չանես այն, ինչ որ քեզ է հաճելի, միշտ փնտրիր այն, ինչ որ Տերն է քո համար խոսե։ Ընտիր այն անձը, ով իր անձը ինքն է հայտարել, ընտիր այն անձը, ում Տերն է հայտարարել ու իսկապես տվել այդ զորությունը, ընտիր այն անձը, ում Տերն է հանձնարել, ինքը քեզ հանձնարել է, ուրեմն արա դա, իմացի, որ դա լավագույն ճանապարհն է քեզ համար։ Եթե սկիզբը ցավոտ է, ցեխոտ է, կեղտոտ է, հալածանքով, նեղությունով, իմացի, միևնույն է, իմացի, մտքից չշեղվես, դա լավագույնն է քեզ համար։ Աստված միակն է, որը չի սխալվում, ով համաձայն է, թող ասի ամեն։ Ես մեկ-մեկ երևույթին խապնվում եմ, հիմա էլ ինձ թվում է, ես 100% խապնված եմ, հոտը խուր չեք, ժողովուրդ ջան, ուրախ եք, հա, նորմալ է, սուրճ, թեյ, ամեն ինչ, Տերը ներկա է, մենք էլ ենք ներկա, մենք եկել ենք ծառայության մղումով, ծառայելու մղումով, որոշումով, և ես եկել եմ կայծ վերցնելու, ես եկել եմ Աստծո իսկապես ներկայությունից նորից կրակ վերցնելու։ Ունեք Սուրբ Հոգու կրակի կարիքը։ Չգիտեմ ինչ է կատարվում, բայց ամբողջ հոգու ներկայությունը զգում եմ հիմա այս վայրի մեջ։ Իմ ձեռքերը երբեք չի դողում, բայց հիմա դողում է։ Ես Տիրոջը ներկայությունը զգում եմ շատ հետաքրքիր կերպով, և Աստված յուրահատուկ մի տեսիլ տվեց մեր ծառայողներից մեկին, անուն չենք ասում, հենց նոր ծովի մեջտեղում նա վեր կանգնած, և խարիսխը կտրվեց ու սկսեց առաջ գնալ։ Փառաբանությունը իրոք մեր մեջ բաներ կա կտրումը։ Դա եղավ երկրպագության փառաբանության ժամանակ։ Իմ մեջ դա եղավ։ Ես իսկապես փառաբանության ժամանակ ուղակի ասում եմ Տեր, առանց քեզ բեմ չեմ բարձանա, առանց քեզ բարձ չեմ ասի։ Եվ միգուցե հենց այդ նավը ինձ համար է, որ ես ուղակի սկսեցի առաջ գնալ։ Ծովի մեջ եկեք չկանգնենք, նավի նպատակը առաջ գնալն է։ Նավ, երբ որ հետ է գնում, աղետ է, երբ որ սուզվում է, կրկնակի աղետ է, բայց երբ որ հասնում է, դա հաղթություն է, ծափահարությունների արժանի է։ Թող մենք այնպես գնանք, վերջը հասնենք այն հաղթությանը, որ Աստված խոստացել է։ Հիմա իմ պատգամը սկսեմ, սա նախաբանն էր, հիմա իմ պատգամը սկսեմ։ Ծառայել հոգով, շատ կարճ և կոնկրետ, շարժվել հոգով, Սուրբ Հոգով, ծառայել Աստծո Սուրբ Հոգով, այլ կերպ չի էլ լինում, ցավալիորեն լինում է, բայց երկնքին դա հաճելի չէ, երկինք չի հասնում։ Ծառայել հոգով, Աստվածաշունչը մեզ սրա մասին շատ է հորդորում, երբ որ նոր կտակարանը մենք կարդում ենք, հատկապես Հիսուս Քրիստոսի խաչելությունից հետո, Հիսուսը բոլոր իր պատգամներ արդեն 40 օրյա հարությունից հետո, որպես հարությալ Քրիստոս, ուղում էր դեպի Սուրբ Հոգու հետ հաղորդակցությունը, մտերմությունը, սպասել հոգուն, փչեց, ասեց, առեք Սուրբ Հոգին, ոչինչ չանեք առանց հոգու, ոչինչ չեք կարող անել առանց հոգու, վերից զորություն կառնեք, Հայրս ձեզ խոստացավ։ Հիսուսը անձամբ նրանց ամբողջովին միտքը կենտրոնացնում էր հոգու վրա, հոգու վրա, հոգու վրա, ցույց տալով ամբողջ համընդհանուր եկեղեցում բոլոր դարերի մեջ, որ եկեղեցին կույրը խուլ է առանց Սուրբ Հոգու, եկեղեցին եկեղեցի չէ առանց Սուրբ Հոգու, եկեղեցի չկա առանց Սուրբ Հոգու, կամ մարդկանց հավաքված խմբեր, կան ինչ-որ մեծ խմբեր, բայց դա եկեղեցի է այն ժամանակ, երբ որ հոգին է իջնում, եկեղեցի այն ժամանակ, երբ որ Սուրբ Հոգին է հանգչում,
Մենք եկեղեցի ենք, որտեղ Սուրբ Հոգի ունենք, ով կասի ամեն։ Ծառայությունը, առավելապես։ Ինչ է ծառայությունը, պատասխանատվություն։ Ինչ է սա, Աստծո առաջ ու մարդկանց առաջ։ Երբ որ դու ասում ես, ես ծառայում եմ Հիսուսին, ճիշտ ես ասում։ Մենք Հիսուսի Աստծո ծառան ենք, բայց մենք ծառայում ենք մարդկանց։ Մենք մարդկանց ծառայ չենք, ես վերջերս շատ եմ ասում, որտեղ շատերը սխալ են հասկանում։ Մենք մարդկանց ծառայ չենք։ Երբ որ տներ եմ մտում, ասում եմ, գիտեք, ես մարդու ծառայ չեմ, ես Հիսուսի ծառան եմ, բայց ձեզ եմ ծառայում։ Հիսուսի ծառան լինելով ծառայում եմ այսօր ձեզ։ Ծառայում եմ ձեզ, որտեղ ես Հիսուսի ծառան եմ։ Եվ այս ծառայության մեջ ամենամեծ շեշտադրումը, երբ որ ծառայողը դնում է հոգու վրա, բաներ կլսես, որ չես լսել։ Բաներ կմտածես, որ չէիր մտածել։ Ուղություններ կվերցնի Սուրբ Հոգին քո կյանքում, որ դեռ չէիր վերցրել։ Մի խոսքով շատ պարզ ասեմ, ամբողջ պատգամի, ինչ ասեմ, հիմքը, երբ որ դու ես ծառայում, դա դու ես, դու կանես այն, ինչ գիտես, դու կանես այն, ինչ կարող ես, բայց երբ որ Հոգին է գալիս, քո կարողությունը պետք չէ, քո գիտությունը այլևս պետք չէ, թույլ կտաս արդյոք, սա էլ արդեն քո հավատքից է։ Գիտես, վստահությունը և իմացությունը ու փորձառությունը մեզ օգնում է ժայռից կախվել, ապավինել մեր ուժին, շատ լավ օրինակ եմ վերում։ Երբ որ անտեսանելի այն Աստված ասում է, բաց թող ձեռքերդ իմ գրկում կհայտնվես, այստեղ է գալիս, ես հոգով եմ շարժվում, թե մարմնով։ Ես գիտեմ իրականությունը, բաց թողեմ կընկնեմ, ջարդուխուրդ կլնեմ, կփշրվեմ, կմեռնեմ, բայց Հոգին ասում է, դու սխալվում ես, դու էդի դու գիտես, բայց ես ուրիշ ծրագիր ունեմ, ես ուրիշ կերպ եմ ընտրել քեզ համար։ Այստեղ արդեն գալիս է փակ աչքերով, կույր աչքերով միգուցե երկրի համար, բայց երկնքի համար իրական տեսանելի աչքերը վստահել Սուրբ Հոգուն։ Ես տենց չգիտեի, ես տենց սովոր չէ, ինձ տենց չէին ասել, ես տենց չեմ մտածում, այ հենց դա է կարևորը, որ դու էլ դու չես մտածում, նա է սկսում, որ էլ քո ուժը չէ, քո վերջապես կարողության, տարողության ֆունկցիաները չէ, դու մեռար, արդեն նոր մարդ, նոր ընթացք, նոր սկիզբ։ Մենք երբեմն վերցնում ենք այս ընթացքը, ես ձևականություն եմ անում, ես մեռա, հներն անցավ, ամեն բան նոր է, եթե նոր է, ուրեմն թող Հոգին գործի, եթե նոր է, ուրեմն թող Հոգին շարժվի։ Երկրպագությունը երկինք է բարձանում, երբ որ հոգով է։ Պատգամները հասնում են ասորտության մեջ ու հաստատվում են տիրոջը զորության, որպես Աստծո խոսք լինելու իմ քարոզը, եթե հոգով է դա։ Եթե հոգով չէ, դա ընդամենը կարենի քարոզն է։ Ես անգամ բեմը, ամբիոնը կօգտագործեմ ինչ-որ մեկին մեսիջներ տալու համար։ Ես անգամ կարող եմ ինչ-որ բաներ ասել, ինչ-որ մեկին ենթատեքստերով ինչ-որ բան ասել, բայց այս բեմը, այս ամբիոնը չպետք է ծառայի ինչ-որ մեկին բան ասելու համար։ Այստեղից երկնքից եկած Սուրբ Հոգով ներշնչված խոսքեր պիտի լինի։ Եթե ես ինչ-որ մեկին մտքումս էլ չունեի, թե ոնց նրան միգուցե այդ սխալից ուղեի բերեի հետ, Սուրբ Հոգին գիտի խոսքը հասցնել, բարդու մասին էլ խոսես, Տերը իսկապես կգտնի այդ մարդուն, հետ կբերի աշխարից։ Բարդին ի՞նչ կապ ուներ, ոչ մի, ուղղակի անողը Սուրբ Հոգին է։ Մենք շատ անգամ, մենք չէ, ես, մտածում եմ ինչ ասեմ, որ տենց խելացի լինես, բան ասեմ, մարդիկ մեջքի վրա ընկնեն այ մարդ, հլը ոչ մեկ չի ասել տենց բան, մտածում եմ, տենում եմ տենց բան չկա, ամեն ինչ ասված եմ։ Հենց զորությունը, որ մարդիկ հոգևորապես մեջքի վրա կընկնեն, դա զորությամբ ասված խոսքն է։ Դա տիրոջը նույն խոսքն է, բայց հոգով։ Դա նույն ավետարանն է, բայց հոգով։ Դա նույն Քրիստոսն է, այլևս դավանված հոգով։ Հիսուս Քրիստոս անվան մեջ, որպես այդպիսին, զորություն չկա, եթե հոգով չէ։ Մենք ապացույցուն ենք գործկարակելուցը։ Ասում է քահանայի 7-րդիներն են, գնացին դիվահարին, ասին այն Հիսուսով, որը Պողոսը քարոզում է քեզ, հրամայում եք դուրս արի։ Նա ծիծաղեց։ Հիսուս անունն էին տվել, նա ծիծաղում էր։ Ոչ մի զորություն չկա, ժողովուրդ։ Դա գիտեք, վհուկություն, կախարդություն չէ, որ ձևն ու կերպը որոշենք, ընտրենք, սովորենք, գնանք, անենք, հաջողենք։ Չկա ձև քրիստոնեության մեջ։ Կա հոգի, կա Սուրբ Հոգի։ Ձևը միշտ հակառակվում է Սուրբ Հոգուն։ Մեթոդիկաբանությունը կամ մեթոդները կամ վերջապես վերլուծությունները, մեր իսկապես, չգիտեմ, շատ անգամ մարդկային ծրագրերը, դրանք միշտ հակառակ են Սուրբ Հոգուն։ Ես ունեմ ծրագիր, Սուրբ Հոգին ասում է, դադար իր ծրագրից։ Չէ, ես ունեմ, մեռնեմ է պետք անեմ, արա, էդի դու ես։ Ծրագիր ես որոշել, արա, էդի դու ես։ Ինչ է, Աստված մեզ արգելում է ծրագրեր որոշել, իհարկե որ, սա էլ է ծրագիր։ Սա ծրագրավորված օր է, ժամ է, օրակարգ է, չէ՞ ձի կախբեր, որոշել ենք եւ այլը, բայց այս ամենի մեջ մենք տեղ ենք թողում ամենամեծ տեղը, որ Սուրբ Հոգի դու արա։ Դու կարող ես անգամ վերցնել քարոզ փոխել։ Դու կարող ես անգամ երկեցիկ խմբին ասել, երկը փոխեք։ Այսինքն, որտեղից սա կգա, երբ որ մենք բաց լինենք, այսքան բաց լինենք։ Բաց լինենք, որ նա ասի, որ նա ցուցումներ տա։ Այսինքն, եկեղեցին թող վերադարձվի սեփականատիրոջը, իսկ նրա անունը Սուրբ Հոգի է։
Մենք մեր խելացի ծրագրերով, մեր իսկապես հմուտ, չգիտեմ, մտքերով, փորձառությունով կարող ենք վերցնել ու խլել, այն ինչ մերը չի։ Սուրբ Հոգին է կառավարիչը։ Ինչ միջև իմ ծնվելը նա էր կառավարում, իմ մեռնելուց հետո էլ նա է շարունակելու։ Ուրեմն ես հյուր եմ։ Իսկ հյուրը պետք է իր չափը ճանաչի։ Հյուրը պետք է իր սահմանները իմանա։ Երբ որ մենք հյուր են գնում, չեն գնում ննջասենյակ պարկում, ասում ենք, «Ես ձեր կառավարիչը լավ էլ փափուկ է»։ Դա անշնորհքություն է։ Տանտերը կասի, «Հա, խնդրեմ, բայց մտքի մեջ ինչ ասես կասի»։ Ուզում ես քո հարազատ եղբայրը լինի ննջասենյակը, քո տեղը չի։ Հյուրասենյակ գոյություն ունի։ Այսինքն տեղեր կա, որ դա իրեն է պատկանում, դա իր որոշելիքն է։ Առաջի դարում ինչպես էր։ Մեր գլխավոր օրինակը, բնօրինակը, մոդելը, որպես այդպեսին եկեղեցի ես սենց եմ հասկանում ու այս 3 տարվա մեջ ավելի եմ գնում դեպի սրան, որ մոդելը դա Գորս Կարաքելոցի եկեղեցին էր։ Գորս Կարաքելոցում մեզանից պակաս իմաստուններ, խելացիներ չկային, առավել 12 առաքյալներ նստած են, դու պատկերացնում ես եկեղեցի 12 առաքյալներով։ Գայք այն թափի եկեղեցի մեկ է, տենակ Պետրոս ընդեղը, Հովանեսը սուրճ ճախմում։ Վերջապես ընդեղ Թոմասը կապը հաստատ է Հնդկաստանի հետ, որտեղ ինքը ընդեղի առաքյալներ։ Թադեոսն ու Բարթեմոսը Հայաստանի եկեղեցու հետ, առաքյալներ ըստեղ են։ 7 երեցները, Ստեփանոսը, Ֆիլիպոսը, այ քեզ բան։ Հիսուսի մայր Մարիամը, 4 եղբայրները, Հակոբոս եպիսկոպոսը, սուպեր։ Սենց եկեղեցի չի եղել աշխարհ։ Սենց եկեղեցի չկա աշխարհ։ Որպես այդպեսին, այսքան հարուստ, այսքան զորավորներով, բայց իրենք ոչ մեկը ասող չէր։ Հետաքրքիր էր, ոչ մեկի խոսքը, որևէցե մեկի խոսքը վերջնագիր չէր։ Եղբայրական ժողով էր, վերջում արձանագրում են, «Մեզ ու Սուրբ Հոգուն այսպես հաճելի թվեցավ»։ Ինչ որ հարցեր որոշվում, աղոթք են անում, 13-րդ գլուխ, Գորս Կարաքելոց, առաջի 4-րդ համարը, ասում է, այնտեղ կային իսկապես վարդապետներ, մարգարեներ, հետարքիր է, որ մարգարեների շարքում նաև մտել է Պողոս առաքյալը, նաև Բարնաբասը, միգուցե վարդապետներից էր, միգուցե մարգարեներից էր։ Ասում է, ծում էին պահում աղոթք են անում իրենց պաշտոնի մեջ, և հանկարծ ասում է, Սուրբ Հոգին եկավ ու ասեց, «Ինձ համար առանձնացրեք այդ Բարնաբասին ու այդ Պողոսին, այն գործի համար, որ ես դրանց որոշել եմ»։ Ասողը ինքն էր, որոշողը ինքն էր, ղրկողը ինքն էր։ «Ինձ համար»։ Խիտով ես, ես Աստված եմ։ Ես հենց Աստված եմ, որ ձեր մեջ գործում եմ։ «Ինձ համար»։ Նա չի ասում, «Նրանց Աստու համար որոշել եմ»։ Բառերը ուշադիր եղեք։ «Ինձ համար»։ Նա հանդիսանում է որպես ամենակալ Աստված։ Այն ծառայության համար, որ ես դրանց համար որոշողը նա է։ Մեր ծառայությունը, ծառայության տևողությունը, ընթացքը, որոշողը նա է, ես շատ լավ հասկանում եմ։ Ապրելով այս վերջին օրերի մեջ, որ Աստված շատ հետաքրքիր կերպով սկսեց Հովտաշեն եկեղեցին, և ես երբեք չէի հավատա, որ Աստված դա իմ սրտից կհանի։ Հովտաշենի ժողովուրդը, ծառայողները այստեղ են, ես երբ շատ պատասխանատու հայտարություն արել եմ, նորից եմ ասում, ես երբեք չէի հավատա, դու քեզ չէի հավատա։ Եթե ինչ-որ մեկ ասում էր Կարեն, ասոցացվում էր Հովտաշենի հետ։ Անկամ էր սայթերը գրած էր, վերջապես, Հովտաշեն, Վենատուն և այլը։ Բայց Աստված 5-6 տարի առաջ խոսեց իմ բերանով ու բեմից հայտարեցի, եթե Հովտաշենի եկեղեցին և առավելապես ժողովուրդը չգնահատի, Աստված եկեղեցին էստեղից կհանի։ Ես ասեցի ու ես վախեցի, ասի, ուղղակի ասեցի, Աստված հանեց։ Աստված պահեց Հովտաշենի բոլոր ծառայողներին, մեկը չի կորե։ Ընդհակառակը ավելացել ենք, փառքը Տիրոջը։ Աստված յուրատուկ ձևով լուծեց այդ հարցը մեր մեջ։ Հեշտ բան չէ ժողովուրդ, կիրակնորյա եկեղեցին տեղափոխել տեղից տեղ, դա փլուզում է բերում, դա գահավիժում է։ Եկեղեցին քանդվում է, որ տեղից տեղ է տեղափոխվում, մարդիկ էլ սովոր չեն և այլը, բայց ասում եմ ձեզ, այսօր մեծ արտնություն է բռնկվել։ Երբ որ հոգին է անում, դա իսկապես հոգին է անում։ Ու ես սովորեցի բաց լինել, ես սովորեցի լսել, ես սովորեցի այլևս երեխայի պես չհամարել, ինչ եմ ուզում, խի եմ ուզում և այլը։ Ես գծագրում եմ եկեղեցու դալիճ ու խորհրդի օրհնությունը ստացա, հայտնելով իրենց իսկապես ասի եղբայրներ, հովիվներ, տարվա սկիզբ էր 2020 թվականը, եթե չեմ սխալվում, 21 թվական ներողություն։ Ասի եղբայրներ, Աստված սրտից մեջ դրել է 600-700 հոգանոց դալիճ չինենք։ Եղբայրները շատ զարմանալի նայեցին ինձ, օրհնեցին ինձ, բայց ո՞նց, լավ է որ ուզում ես, բայց ո՞նց, ես շատ գիտեմ, ո՞նց, ուղղակի ուզում եմ, զգում եմ, որ պետք է։ Եվ ես արդեն օրհնության հովիտում քարտեզը գցել էի, եկեղեցու դալիճը ստեղ է, բեմը ստեղ է և այլը, գիշերը Սուրբ Հոգին իջավ ինձ վրա ասեց, «Եթե դու շինես, ես չեմ օրհնելու»։ Սարսափի մեջ էի, այդպեսի շատ հազվադեպ է լինում։ Ասում եմ, «Տեր, բայց ինչի»։ Ես մտածում եմ, լավ բան եմ անում, ասեց, «Եթե օրհնես, մենակ ես մնալու, ես չեմ օրհնելու»։ Եթե սկսես շինել, ես չեմ օրհնելու, մենակ ես մնալու։ Դա երբ որ գիտեի, ես հիմա մտածում եմ, երբ որ եղբայրներին ասեցի, եղբայրներ, Տերը թույլ չի տալի, գիտեք եղբայրները ինձ ոնց են նայում, չեն էլ նայում։
Այսինքն ավելի ուրիշ ձև են նայում։ Անուշ ասեց. Իա, ոնց թե։ Ասի ես իմ անուշ, իմ հետ ինչ գործ ունես, Սուրբ Հոգին ասե։ Ու երբ որ հիմա մենք այն ինչ որ ունենք ու այն ինչ որ տեսնում ենք, ասում ենք Սուրբ Հոգին իմաստուն է։ Սուրբ Հոգին գիտի ինչ է անում։ Այսինքն լինել բաց, լսել նրա ձայնը։ Ինչը միգուցե կարենի ինքնագովազդով զբաղվում, միգուցե, ոնց կուզես ընդունի հարազատս։ Բայց ես ասում եմ այն ճանապարհը, որ ես անցել եմ, անցնում եմ։ Ես ուզում եմ լսեմ նրան։ Ես ուզում եմ զգայուն լինեմ նրա նկատմամբ։ Բավարար տարիներ ես արել եմ այն ինչ որ ես եմ մտածել ճիշտ ու հարմար, բայց ժամանակ եկել է ես նրան եմ վերադարձնում այն ինչ որ իրականից իրավունքով իրենն է։ Ասում եմ արա այն ինչ որ ուզում ես։ Ես էլ բառու խոսք այդպես որպես ինչ չեմ ասի, կարաս 18-ը տակ ինձ փոխես։ Կարան մարդիկ ինձ անգամ ասեմ փոփոխական մեկը եւ այլը, սկզբունքներ վարդապետությունները երբեք չի փոխում։ Բայց մեր մարդկային խառնվածներն ու սովորությունները 100-ից 101% երաշխարհում ձեզ նա փոխում է։ Նա իրականից փոխում է։ Առանց դրա մենք չենք աճի։ Ինչ է նշանակում աճել, այսինքն հինը թողել, նորը վերցնել ու առաջ գնալ։ Մեր բնավորության մեջ, մեր տեսակի մեջ, մեր հասկացողության, մեր հավատքի չափի մեջ աճել հենց դա է նշանակում։ Երեխային երեխայիպես ենք մտածում, Տեր աճեցրեց, արդեն հասուն մարդու միտք ունենք։ Սուրբ Հոգով ծառայել, Սուրբ Հոգով գործել, քեզ աթվում, լինելու է։ Փառք Աստծո։ Գործք 16-ի 6-ից 10-ը նորից խոսում է Սուրբ Հոգու մասին։ Գործք 15-ի 28-ը նորից խոսում է Սուրբ Հոգու մասին։ Որոնք են այս համարները, սրանք գիտեք որ համարներն են։ Ենթադրենք հենց 15-ը վերցնենք։ Սա այն համարն է, որ Պողոսն ասում է, ուզում էր գնալ այսինչ քաղաքը, Սուրբ Հոգին ասեց, չես գնալու։ Ասեց, ես ինչ տեղը գնամ, ասում է, այնտեղ էլ արգել է։ Ո՞վ էր արգելում Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգի դե ասա, թող Անտիոք գնա, երազով կասեմ։ Ինչու՞, այտենց եմ ուզում։ Դուք ինչ որ հոգևոր բանաձև գտել եք, ինչու հենց այդ պահին, որ ասում էր մի գնա, թող հաջորդ պահին էլ ասեր ուր գնա։ Շատ եմ մտածել, այմ արդեն ինչի՞ ասում։ Որպեսզի դու ձևի վրա չֆիքսվես, որպեսզի մոռանաս ձևը։ Եթե կարողանամ այն ինչ որ մտածել եմ, մտադրվել եմ փոխանցեմ ձեզ, ես այսօր գիշերը խորոված եմ ուտելու, հալելույա։ Ես մտածել եմ, որ ես հասրի այդտեղ, զուտ ուղղակի ձեզնից թաքցնելու ոչինչ չունեմ։ Այսինքն ինչ եմ ես ուզում հիմա ձեզ փոխանցեմ, ինչ եմ ուզում ինձ փոխանցեմ, որ Սուրբ Հոգու հոգու լեցունությանը միշտ հակառակ է մեր ձևը, իմ ձևը, իմ որոշած ձևը, իսկ այդ ձևին Աստված մեզ չի սովորեցնի։ Աստված կգա բազմաթիվ տարբեր ձևերով կխոսի եւ այլը, որպեսզի մի հորիզոնի ուղղության վրա չֆիքսվենք, ասենք սենց է ձևը, սենց անելու Սուրբ Հոգին, սեփականաշնորում եմ Սուրբ Հոգուն, ասում եմ ասես պիտի անես։ Գիտեք, որոշ անգամներ լսել են, որ ասում են Հիսուսը Աստված մեր եկեղեցու անդամ է։ Ինքը մեր եկեղեցու անդամ է, ինքը ձեր եկեղեցու անդամ չի։ Ասում եմ, բայց Աստված ոչ մի եկեղեցու անդամ չի, մենք ենք նրա անդամը մարմնի։ Մենք նրա մարմնի անդամներն ենք, մենք նրա եկեղեցին ենք։ Այսինքն սեփականաշնորհել ենք նրան ու ասում ենք դու սենց պիտի անես, մենք սենց ենք որոշել։ Թող Սուրբ Հոգին որոշի, մենք լսենք։ Թող Սուրբ Հոգին ասի, մենք գնանք։ Պողոս առաքյալ Սուրբ Հոգին երկու անգամ քեզ արգելեց։ Երրորդը ես ակնկալում եմ, եթե ես գրեի ավետարանը, ես տենց եք գրեի, դրանից հեշտը չկա։ Լավ համակարգ է։ Երրորդը ասեց, ուրեմն գնա Անտիոք, բայց չասեց, այ մարդ, ինչի՞ չասեց Սուրբ Հոգին։ Ոչ մեկ չի գտնի այս պատասխանը։ Որովհետև նա Սուրբ Հոգին է։ Որովհետև նա ոնց ուզում է, այդպես է շարժվում։ Եղբայրս կարդաց էս եղբայրս Կորինթացի 12-րդ գլուխը 9 պարգևների գլուխն է, 7-րդ համարից մինչև 12-ը ասում է 9 պարգևներ։ Վերջում ստորագրում է, այս բոլոր պարգևները նա բաժանում է այնպես, ինչպես կամենում է։ Ստեղելի բանաձև չեն գտնում։ Ուզում ենք անընդհատ մի թել գտնենք, այ մարդ, ոնց է լինում, որ տալիս է։ Ինչ անեմ, որ մարգարե դառնամ, ոչ մի բան չես կարող անել։ Ինչ անեմ, որ բժշկության պարգևը դրսևորվի, ոչ մի բան, բացի նրանից խոնարհվես նրա առաջ։ Փնտրես նրան, ժամեր տրամադրես Սուրբ Հոգու լեցունության համար, կարևորություն համարես հոգով շարժվելու համար։ Եթե ես մի բան հոգու շունեմ, ավելի լավ է խայտառակ լինեմ եկեղեցու առաջ, ասեմ, չեմ անի, քանց անեմ մարմնով, խելքով, գաղափարով, իմաստությունով ու փորձառությունով։ Մենք ես սրագերին եմ, բա ինչ կասեն մարդիկ։ Աստված շատ հետաքրքիր մեկ օր խոսք ասեց, գիտես, դու մարդկանց ծառան չես, դու իմ ծառան ես, իսկ դու մեկ-մեկ շփոթում ես դա։ Մարդկանց կարծիքները ծառայողին դարձնում են, ասեմ թե չասեմ, մարդկանց կարծիքները, երբ որ ծառայողը ապրում է մարդկանց խոսքերով ու կարծիքներով, այդ ծառայողը դառնում է չուլ, դառնում է փալաս։ Ասում եմ ձեզ, Սավուղին սպանեց մարդկանց կարծիքը հաշվի առնելն ու հաճեցնելը։ Սավուղին սպանեց մարդկանց խոսքն ու կարծիքը ավելի կարևորել, քան Աստծո խոսքն ու կարծիքը, կամ այդպիսին, եթե կարելի ասել։
Սավուղը անընդհատ ասում էր, բայց ժողովուրդը սենց է ասում. Ժողովրդից խնայեցին արճարներին, ագակին, մյուսին, քո աստծո համար են բերել. Սամվելը փորձում էր բացատրել, լսի, այ աղբեր, միթե աստծուն այդքան հաճելի են քո նվերները, քան աստծո ականջ, իսկապես աստծուն ականջ դնելը. Իմացիր, ամեն զոհերից, ամեն ճարպերից, ամեն քո ունեցվածքից ավելի հաճելի է հնազանդությունը. Զոհերից աղեկ է հնազանդությունը. Ածնված թևավոր, զորավոր խոսքը. Բայց դրանից հետո Սավուլը նորից բռնեց այս մարդու անդերցը, պատրեց, Սամվելը ջղայնացած է, դեռ որ շորս պատրեցիր Աստծո քո թակավորությունը կպատրի. Այս մարդկանց ասած օրենք էր. Այս մարդիկ ոնց ասեն, տենց կլիներ. Հետարքիրը Սավուղը մեռավ մարդկանց կարծիքը ավելին հաշվի առնելու, բարձրացնելու, քան Աստծո խոսքը. Մարդկանց հաճեցնելը միշտ տանում է փակուղի. Մարդկանց հաճեցնելը, մարդկանց ուզածը անընդհատ անելը մեզ միշտ տանում է փակ ուղի. Եկեղեցիները դառնում են մարդկային կառույցներ, եկեղեցիները դառնում են բացառապես մարդկային խելքով հորինվածք, իսկապես խմբավորումներ ցավալիորեն, երբ որ սկսում են հաշվի առնել ամեն մարդու կարծիքը. Հիմա ինչ անենք? Այս տարի Հայաստանում ի՞նչ տարի է, եկեղեցին էլ է ուղությունով գնում. Այս տարի այսպեսի ինչ որոշում կա, եկեղեցին էլ է ուղությունով, լսեք, եկեղեցին պիտի գնա միշտ Սուրբ Հոգու հետևից. Եկեղեցին միշտ պիտի գնա աշխարհի կանոններին ու աշխարհի բոլոր պիղծ օրենքներին հակառակ. Եթե եկեղեցին Սուրբ Հոգին տանում է մի տեղ, որը թվում է փակուղի է, դրանից հետո բանտարկություններ, ուրեմն իմացեք, դա լավագույն տեղն է։ Դա լավագույն տեղն է, որտեղ Սուրբ Հոգին առաջի դարի եկեղեցու բոլորին մցրեց բանդ։ Բոլորին տարավ սրի բերան։ Սուրբ Հոգի դու լավ չես կառավարում եկեղեցին։ Սուրբ Հոգի դու ինձ արեցիր, Ստեփանոսին լեցրեցիր անզուսպ քարոզով, դրին քարերով սպանեցիր։ Եթե էր ուզում, այո։ Ես հենց էդ էլ ուզում էի։ Ինչու՞։ Որովհետև մահը առիթ հանդիսացավ, որ վերջապես վերադառնան այն ամենի մեջ եկեղեցին, ինչի մեջ ես իրենց կանչել էի։ Ես իրենց ասել էի տարածվեք ամբողջ աշխարհում, իսկ նրանք այդտեղից տեղ չէին ուզում գնալ։ Այնտեղ հավաքվել էին ու այն գեղեցիկ եկեղեցին հիացնում էր բոլորին։ Պետրոսը ընտեղ է, առաքյալները ընտեղ են, երեսները ընտեղ են, Հիսուսի մայրը, եղբայրները, բոլորը ընտեղ են, Աստված ցրեց բոլորին։ Այդ եկեղեցին բոլորի համար հաճելի էր, բայց ոչ Աստծո։ Այդ եկեղեցին բոլորի համար գովելի էր, մոտարապես երևի արդեն հասել էին 25-ից 30 000 հոգանոց եկեղեցի էր, երբ որ նայում ենք արթնության թվերը որոշակի, հաստատորեն կսխալվեն։ Այսքան հազարավոր եկեղեցի դուք պատկերացնում եք։ Այսօր մտնում ես եկեղեցի, որտեղ 5000, 6000, 2000, 1000 անդամ կա, ասում ես, էսա։ Ստեղից էլ դուրս գալ չկա։ Հովիվները կան, ամեն ինչ կա, տաքսուր չկա, ամեն ինչ օրտնված է, տեխնիկաներ եւ այլ, տեր եկավ ու ջարդում շուր արեց։ Գիտեք ովքեր մնացին, ովքեր որ պետք էին մնան, առաքյալները։ Մնացածը փախան։ Ֆիլիպոսը փախավ, Սուրբ Հոգով լեցված փախավ։ Հոգով լեցվածները են փախնում, ժողովուրդ։ Սուրբ Հոգով լեցված փախտում է Ֆիլիպոս, փախտում է, չես փախնում։ Որ չսպանա։ Երբ որ Սուրբ Գիրքը ներկայացնես, ես ոնց որ այտենց է, շատ հետաքրքիր հնչում։ Ֆիլիպոսը փախավ, մտավ վերջապես Սամարիա, այսպես գնաց խանութ գնումներ անելու ու միամիտ ասեց Հիսուսը օրհնի։ Հիսուսը ո՞նց է Հիսուսը։ Դե հա, Հիսուսը, ո՞վ է Հիսուսը, ո՞նց է ո՞վ է Հիսուսը։ Ու գնաց 1, 2, 4, 6, ընդ էմ մոգը, մյուսը, եկեղեցի հիմնվեց։ Վախից փախած Ֆիլիպոսը եկեղեցու հիմնադիր դարձավ։ Սուրբ Հոգով լեցվածները թող փախնեն, բայց Սուրբ Հոգով լեցված մնան, ու Սուրբ Հոգով լեցված մնացած ժամանակ եկեղեցիներ են բարձանալու։ Ամեն սիրելիներ, մենք Սուրբ Հոգով լեցվածներին տենց չգիտենք։ Սուրբ Հոգով լեցվածներին զորավորներն են, Սուրբ Հոգով լեցվածներին ամենահզորներն են, ոչ սիրելիներ, Սուրբ Հոգով լեցվածները հնազանդներն են, Սուրբ Հոգով լեցվածները հնազանդներն են Աստծո խոսքին։ Տերը իրոք ցրեց եկեղեցին, որպես այդպիսին էլ եկեղեցին երբեք այդպես չմնաց։ Համալրված բոլոր առաքյալներով, երեսներով, վերջապես զորավոր մարդկանցով, բոլորին ցրեց։ Որովհետև այնինչ մեզ է հաճելի, դա երբեմն հաճելի չէ Աստծուն։ Որովհետև այնինչ մեզ է հարմար, դա Աստծո համար իսկապես անհարմարություն է։ Նա չգիտի ոնց տեղավորվի այդ ամենի մեջ, որովհետև արդեն մենք ֆորմալ տեսքը գծել ենք, ծրագիրը տվել ենք ու ասում ենք, «Սենց պիտի լինի»։ Ջնջենք երբեմն։ Ինչ ես ուզում, որ ես անեմ։ Որն է քո կամքը։ Ինչ ես ուզում, Տեր, ինչ ես ուզում ինձանից։ Հաճախ ասում եմ ես խոսքը, Տեր, ինձանից ինչ ես ուզում։ Էլ ինչ պիտի անեմ, Տեր։ Չեմ համարում, որ մեծ բան եմ արել, բայց էլ ինչ պիտի անեմ։ Գիտեք, Սուրբ Հոգով լեցված ծառայությունը միշտ արդյունք ունի 1-ից 100-ից 101%։ Իսկ Սուրբ Հոգով չլեցված ծառայողը խուլ է ու կույր է։
Սուրբ ոգով չլեցված ծառայողը գնում է ուրիշի տեղն է սկսում ծառայություն անել, որտեղ իրեն այդպես է թվում, որ դա հարմար տեղ է, երևացող տեղ է։ Սուրբ ոգով չլեցված ծառայողը, ես մի քանի սահմանումներ եմ գրել ու ես անպայման կկարդամ, ժամանակ է կորցնում, որովհետև ով որ Սուրբ ոգով լեցված է, ուրիշ բաներով է լեցվելու։ Էդիկ աղբեր, դու ինձ ո՞նց ես հարմար տեսնում, որտեղ ծառայեմ։ Էդիկ աղբերը անպայման ինձ հարմար մի տեղ կտեսնի։ Ես ասում եմ ուղիղ իմաստով նաև։ Ես 2001 թվականին հարցրել եմ, էդիկ աղբեր, գնամ, բա ինչ ասեմ։ Գնամ, ասեմ, ես ավետարանի հավատքի քրիստոնյաների վերնատուն եկեղեցու անդամ եմ, ասում եմ, դե չէ, այդպես երկար պետք չի։ Ասում եմ, գնա, ասա, ես հոգևոր եմ, որտեղ վստահ չէր ինչ պիտի ասեմ։ Դրա համար էլ այդպես մի խոսքով, ուղղությունը չէր տալի դեպի վերնատունը։ Այդպես պետք չի եկեղեցու անուն տալ, ինչ իմանանք են, որ ինչ ես խոսալու։ Փորձանք ես բերելու, օրտնություն ես բերելու։ Չէ, այդպես չի եղել, բայց մի խոսքով։ Էդ ինձ վաղ չէի հասկանում, հիմա եմ հասկանում։ Աճել ենք։ Բայց ես անդադար հարցնում էի, գնամ ինչ ասեմ, գնամ ո՞նց ասեմ։ Ու գնում էի, սկսում էի քարոզել։ Բայց երբ որ Սուրբ Հոգին ասեց, ինչ պիտի անեմ, էլ ինձ պետք չունեի, որ իսկապես հարցնելու։ Ես սովորելու միշտ պետք ունեմ, բայց արդեն երբ որ նա է ասում, դու ավետարանի չես, դա ինձ բավարար էր։ Իսկ եկեղեցին արդեն ասում էր, որտեղ ավետարան եմ։ Ես եկեղեցուն միշտ հնազանդ եմ եղել, 100-ից 101% կարող եմ ասել։ Երբ որ եկեղեցին ասել է, ուր էստեղ գնա, այնտեղ ջավախքը վերջապես հովտար, ուր ասել է գնացել եմ։ Իմ բոլոր օրերի մեջ չեմ հիշում, որ եկեղեցին մի որոշում ունենալ ու ես հակառակ ասել, ես տենց եմ զգում, Սուրբ Հոգին ինձ այտենց ասում, տես բան չկա, այտենց բան չկա։ Աստծո Հոգին թող գործի միշտ միաբանությանը մեջ ու միաբանության միջոցով, ալելույա։ Ես ինչ լավ էր, ալելույա։ Հայտնության 7-ը եկեղեցիները, հայտնության 7-ը եկեղեցիները, ով է նրանց ասողը ընդհանրապես, Հոգին։ Ամբողջ շեշտադրումը դրված է, ով ականջունի թող լսի, ինչ որ ասում է հրեշտակը, ոչ։ Երկնային հայրաստվածը այդ տեսակով, որպես այդպիսին, ոչ։ Փրկիչ Հիսուս Քրիստոս խաչյալ հարությալ, ոչ, Հոգին։ Եվ որ ես ասում եմ Սուրբ Հոգի, ես կարամ ընդունեմ, որ Հիսուսի հետ էլ ի նկատի ունեմ, նրան էլ իսկապես ի նկատի ունեմ իմ ասածով, բայց շեշտակի խոսքը սա է, ինչ որ ասում է Հոգին։ Ով ականջ ունի, ունեմ եկեղեցու պրոբլեմը, խնդիրը բոլոր դարերի մեջ, որն է եղել, եկեղեցու խնդիրը միշտ եղել է լսող ականջ ունենալ կամ չունենալը։ Երբ որ մենք լսենք, ինչ որ նա է ասում, մենք արդյունք ունենանք, մենք ավելի արագ կաճենք, արտություն կբռնկվի։ Եթե ամեն մարդ իր գործ անի, շինությունը արագ կշինվի։ Դուք պատկերացնու եք, պատշարը գաճ կսի, գաճ կսողը գնա պատշարի, մենք ժամանակ ենք կորցնում։ Միչև ես պատշարը դառնա գաճավիկ, օրերը կանցնեն, տարիներ կանցնեն։ Միչև գաճավիկը դառնա պատշար, ես էլի օրեր եմ կորցնում, թանկ օրեր, ոսկի օրեր, էլ հետ չեն գա։ Ավելի լավ չէ պատշարը պատշարել, գաճավիկը գաճ կսեր, ամեն մարդ իր գործով զբաղվեր, եկեղեցին շինվեր, զորանար, ընդլայնվեր։ Երբ սա կլինի, երբ որ բոլորս լսենք Սուրբ Հոգու ձայնը, Սուրբ Հոգին գիտի, որտեղ ենք մենք։ Եթե ինձ վրա այսպես գրված է, չգիտեմ, լավ, կանաչ գույն, ինքը գիտի, այն կանաչ գույնը իմ տեղն է։ Եթե մեկի վրա գրված է կապույտը, դու այնտեղ ես, կապույտը, դու այնտեղ ես։ Այսինքն սա այդքան ակնհայտ է։ Ակնհայտ է մեզ համար չէ, ակնհայտ է Սուրբ Հոգու համար։ Ուրեմն ինչ է պետ, լսել։ Ուղղակի նրան լսել, վստահել, որքան էլ անհնարին թվա, նրան իսկապես լսել։ Շատ կարևոր մի բան ասեմ։ Երեք արդյունքներս հազիվ զսպում է Էջմիածին քաղաքում։ Ասում եմ Տեր, ես Էջմիածին քաղաքի համար ոչինչ չեմ անում։ Ուրբաթից ուրբաթ օրը գնում եմ, ենել գիտեք ոնց եմ գնում։ Ես երբ որ գնացի այնտեղ ժամը 7-ին ծառայողներով, Աստված օրդնի իրականից հավատարիմ մարդկանց է, որ սրտացավորեն դրված են, գալիս են ինձ հետ, այն մարդկանց համար, որ աղոթում են, որտեղ միայնակ ոչինչ չի ստացվի իրեններ։ Աստված միայնակ այդ կերպով մեզ չի կանչում։ Աստված կանչում է, բայց մեր կողքին դնում է մարդիկ, որ միաբանության մեջ հաջողությունը եւ զորությունը տեսնենք։ Եվ այդ արքիր մի բան, ես 7-ին պետք է լինեմ այնտեղ ծառայության, վարձակալած տեղը, աթոռները պետք է ամեն անգամ դասավորենք, պլակատը խփենք, ժողովրդին բարևենք, նորերին դիմավորենք, բայց ես 7-6:40 ես տեղ հլը մի եղբոր համար աղոթում էի, ու ես աղոթքից մեջ մտածում էի բարերը սխալ չասեմ, որտեղ միտքս Էջմիածինա, խոսքերը ստեղա, Տեր օրհնի ես եղբորը, Տեր նևրոզից ազատի, Տեր ես աղբերը, թող շուտ գնա գնամ Էջմիածին, ուզում էի տենց չասեի, բայց միտքս հետ էր։ Բայց իմ մեջ հանդիմանում է, ասում է, ես աղոթքից ես մարդը կբժշկվի։ Վերջապես, Տերը ասել է պիտի ծառայես, ես էլ ծառայում եմ։
Եվ մենք արագությամ գնացինք մեր մեքենան ջարդելով, բայց այստեղ հասանք։ Պիտի շտապենք։ Եվ արցունքներս հազիվ զսպում էին։ Տեր ամեն օր ցույց է տալի, ասում է, բա դու ով ես, դու ինչ ես արել։ Ապացուցում է, ինքը չի նսեմացնում, ինքը չի ցածրացնում, ինքը ուղղակի ինձ ցույց է տալի, որ դու ինձ պետք ունես, ես քեզ պետք չունեմ։ Ամեն անգամ ինձ ապացուցում է, գնացել եմ 80 և ավելի մարդիկ։ Որտեղից են եկել մարդիկ, ինչ իմանամ։ 80-ից մեզ էլ իրենց հետ ներառված, մեկին չեմ զանգարել հրավիրե պաշտամունքին։ Իսկ ես դարել եմ Հովտաշինում 12-ից 18 տարի, ներողություն, 18 տարի ես դարել եմ, որ օրը, որ հյուր պիտի գար Հովտաշին եկեղեցի զանգարել, ասում ենք, խնդրում ենք, այս անգամ էլ արել չես գա եկեղեցի, հյուրա գալու։ Մենք դարել ենք, չենք ասում էլ չես գա, բայց էդի նկատում ենք, էլի, ոնց որ հյուրը թող գա տեսնի, ժողովուրդը ներկայա։ Մեկ օր բեմում ես ապաշխարեցի եւ ասեցի, ժողովուրդ, կներեք, որ մենք հիմարություն ենք արել։ Ձեզ համոզել ենք, որ գաք ձեր հորը պաշտեք։ Մենք հիմարություն ենք արել։ Իսկ դուք մեզ լսել եք։ Այլևս խոստանում եմ, երբեք դա չեմ անելու։ Ով որ գայթակղվել է, եկեղեցու դեմ էլ է, բամբասում է, «Էլ Աստծուց ունեմ արգել, էլ չեմ գնալու նրանց ետևից»։ Որտեւ աշխարհում այնքան հոգիներ կան, որ դեռ Հիսուսի կարիքն ունեն, բայց ես ժամանակ եմ կորցնում նրանց վրա։ Սամվելը չլացես Սավուղի համար, մերժել եմ նրան, այդ հարցը փակված է, գնա Դավիթին ուցի։ Դավիթները կորում են Սավուղների վրա մեր լացելու պատճառով։ Դավիթներ չեն գտնում, Դավիթներ չեն բացահայտվում, որտեղ ուշքումը դեր Սավուղն է, պրինցիպի հարց է, Սավուղ չի կորելու, Սավուղը կորել է արդեն։ Թող այդ Սավուղին, դու իրեն չես ծնել, դու չես իրեն Աստվածը, դու չես իրեն Փրկիչը, գնա Դավիթ կա այնտեղ, օծիր նրան։ Ինչն է թշնամին, հոգուլեցունության, փորձառությունը։ Հոգուլեցունության թշնամին, դա քո ծրագիրն է, մարդկային, մարմնավոր, դա քո փորձառությունն է։ Սամվելը Աստծո ձայնը լսեց, Հեսեի տուն գնաց ու նայեց Եղիաբին, ավակ որդուն, վերջապես զինվոր, ռազմիկ, շատ թիկնեղ, ուժեղ, Սավուղի նման մոտարապես, վերարտադրում ենք նորից Սավուղ, ահա սոնտրիալը, ես չգիտեմ, կարող ենք ավելի թարգմանություն նայել, որ նա բարձրաձայն արտահայտեց, թե չէ, բայց ես հավատում եմ, որ ինքը հենց բարձրաձայն էլ արտահայտեց։ Ահա սոնտրիալը, եթե դեռ ասես, դե ոնց ասել ես, տենց էլ ներողություն խնդրի, ինքը չի մտրիալը։ Ես հենց դրա համար շատ հետաքրքիր է, խնդիրը ո՞րն էր Եղիաբի, ոչ մի խնդիր չունես մարդը։ Տերը բացատրում է, ասում է, հայ հենց նրա համար մերժեցի, որ ձև էլի քեզ չտամ, որ մարդու միտքը այդպես չմտածի, որ եթե նա այդպես է եղել, սա էլ այսպես պիտի լինի։ Դուք ասում եք, որ Աստված միշտ մեզ ձևից հեռու է պահում։ Ես ուսումնասիրում եմ Սուրբ Գիրքը, ես տարերը գալիս են, ձևից Աստված մեզ հեռու է պահում։ Ես չգիտեմ, ոնց ես սա հասկացա, բայց ես սա հասկացա։ Ձև չկա։ Նոյը ուներ իր հանդարտությունը, իր պատկառելի ընթացքի տարիքի մեջ։ Եղյան էլ ուներ իր, ես իմ ինչ եմ։ Ուխտի բրդից վայրի մարդ, մազոտ, գալի ասում են թագավորը կանչում էր, ասում էր, դու էլ քո 50 մարդն է կրակի իշնի վարի, իշնու վարում էր, ես էլ իր տեսակն էր, Եղիսեն ուրիշ տեսակ էր, Եղիսեն ասում էր, քնարացու բերեք, թող քնարացի կմարգարյանամ, Աստված ձև չտվեց ոչ մի դարում, մեկը մյուսից ունիկալ են այ մարդ, մեկը մյուսից տարբեր են, բայց մի բանով նման են, բոլորը ծառայում էին Աստծուն, բոլորը առաջնորդվում էին Աստծմով, այս հարցով պիտի նույնը լինենք, այս հարցով պիտի չտարբերվենք, բայց ծառայությունը տեսակի մեջ, ինչ որ բանի մեջ քայլելու, իմ կերպ էսպես, քո կերպ էսպես, տարբեր է լինելու ժողովուրդ։ Եվ որ ուզում ենք միակույն, միատեսակ անենք, չի լինելու, ջարդելու ենք, մարդկանց կոչումները սպանելու ենք իրենց մեջ։ Վերջերս պատգամ ստացա Հիսուս, բայց ոչ մի կերպ չեմ կարող քարոզեմ։ Եկեղեցուն մի քանի անգամ ներողություն եմ խնդրել, ասել եմ, հզոր պատգամ կա, բայց ես պատրաստ չեմ դա քարոզել, ով է քո նման։ Այսպիսի մի պատգամ, ով է քո նման, ինչու ես ուզում, որ ես լինեմ քո նման, ինչու ես ուզում, որ ես դառնամ քո նման, իմաստը որն է, եթե Աստված ինձ այսպես է ստեղծել, ինչու ես ուզում լինեմ քո նման, պատգամ տվեց, ես վախեցա այդ պատգամից։ Մենք սիրում ենք այն մարդկանց, ովքեր համարում ենք մեր նման մտածելակերպ ունեն, բայց կարելի է ավելի շատ սիրել նրանց, ով միգուցե մեր նման չեն մտածում, որ բազմագույն, բազմատեսակերպով ամեն տեղերում ծառայությունը, օծությունը, զորությունը գործեր։ Շատ կարևոր մի բան է, սիրելիներ։ Եսայա 44 երրորդ համարը։ Ես կարևոր բաներ ունեմ ձեզ փոխանցելու, սիրելիներ։
Այդ արքիրը երբ որ մտածում եմ ասում եմ Տեր, չափանիշը ո՞րն է լեցունության Սուրբ Հոգու։ Երևի եկեղեցու բազմաթիվ քանակը, ոչ։ Երևի շատ հզոր ուժեղ պարգևների դրսևորումը, ոչ այնքան։ Բա ո՞րն է Սուրբ Հոգու լեցունությունը։ Ոնց հասկանանք, լեցված ենք, լեցված չենք։ Ես շատ բաներ ունեմ ասելու, բայց մեկ բառով կասեմ։ Լինես այնտեղ, որտեղ Տեր ասել է, որ լինես։ Հնարավոր է դու այդ պահին ոչինչ էլ չես անում։ Հնարավոր է քո համար այն ժամանակն է, որ դու ոչինչ պետք չունես անելու։ Միգուցե փորձաշրջան է, լինես այնտեղ, որտեղ Տերը քեզ ասել է, լինես։ Եթե դու ճիշտ այնտեղ լինես, որտեղ Տերը ուզում էր քեզ տեսնել, հավատա, հենց դա է հոգու լեցունությունը։ Դու քո ընթացքը մեծ թափով կսկսես, ով գիտի, որ Պողոս Առաքյալը կանչվելուց հետո 14 տարի հետո նոր սկսեց իր մեծ արշավն ու ծառայությունը։ Ո՞ սխալ չեմ ասում, էսիկ ախպեր։ 13 տարի հետո նոր եմ գնացել, հանդիպել եմ և սկսել եմ իմ ընթացքը։ Գաղատացիս առաջի գլուխը կարող եք արդալ։ Տերը ինչու այս մարդին 13 տարի անգործության մատնեց մեր տեսադաշտից դուրս, Սուրբ Գրքում սրա մասին չկա գրված, ես չգիտեմ։ Բայց սա այն էր, ինչ որ Տեր իր համար որոշել էր, այդպես էր պետք։ Իր ժամանակը դեռ չէր հասել։ Ուրեմն Տեր, ես ինչ անեմ, արա այն, ինչ որ ես ասում եմ, լինել այնտեղ, որտեղ ես քեզ ուզում եմ տեսնեմ։ Մենք շատ անգամ մեր վերջապես, լավ, ես, դուք չէ, մենք չէ, ես, իմ մտքերն ու կարծիքներ ունենալով լսում եմ այսօր բազմատեսակ հասկացողության մարդկանց ու մարդիկ բաներ են ասում, որ իմ հասկացողության մեջ չի տեղավորվում։ Այստեղ ֆորմատ, վերջապես մի, ինչ ասեմ, լավ, համակարգ կա։ Իրենք ասում են չի տեղավորվում, ասում է, Տերը սենց բան ասե, իմ հասկացողության դա դեմ է, բայց նայում եմ Սուրբ Գրքին, դեմ չի։ Այմար բայց իմ հասկացողությանը դեմ, է թող ես փոխվեմ։ Ու մենք մի անգամից ինչ ենք անում, խաչում ենք, ասում ենք, Աստված չի կարող խոսի, ինչ գիտես։ Քանի անգամ եմ հանդիմանվես ասելուս համար, Տեր ասում է, բայց քո ինչ գործ։ Ինքը ավետարանին դեմ խոսեց, ոչ, վարդապետական շեղում արեց, ոչ, քո հասկացողությանը դեմ խոսեց, քո մտքին դեմ խոսեց։ Միգուցե ես դեռ չէի մտածում, հա, բայց վեր պարտադիր չէր։ Աստված մի բան էր ասել, որ դա իր համար էր։ Ինչն է կանգնեցնում հոգու գետը մեր կյանքում։ Ինչն է կանգնեցնում հոգու լեցունությունը մեր կյանքում։ Թույլ տվեք ասեմ, երբ որ մեր ծարավը հագենում է։ Երբ որ մենք էլ ծարավ չենք, երբ որ մենք էլ սովաս չենք։ Եսայա հենց 44-րդ գլուխը 3-րդ համար այսպես է ասում, որովհետև ջուրը պիտի թափեմ ում վրա, ծարավների վրա, հեղեղներ չորության վրա, ես պիտի թափեմ իմ հոգին քո սերունդի վրա, իմ օրտությունները քո զավակների վրա, հեղեղներ ու ջրեր պիտի թափեմ ում վրա, ծարավների վրա։ Դե եկեք հարցադրում դնենք, ծարավներ կանք, որ պետք է այդպեսին մենք ծարաված ենք Տիրոջը, նրա հոգուն, նրա ներկայությանը։ Գիտեք ուր է տանում ես Աստված, աղոթքների մեջ։ Մենք սովորում ենք, ես ասում եմ ձեզ, մենք հիմա սովորում ենք աղոթել։ Ինչ որ մեկ ասի, լավ, Կարեն, շեղվել ես արդեն, դու աղոթել չգիտես, ժողովուրդ, աղոթել գիտեմ, բայց աղոթքը, երբ որ որոշված բառեր են, դա աղոթք չէ, դա մեր ծրագիրն է։ Երբեմն լսում ես աղոթքի ընթացք, ինչ ասեմ, 100-ից 100 տարի նույն բառերն ենք ասում։ Այդ բառերը արդեն կարելի է գրել թղթի վրա։ Բայց այդ բառերը պիտի բխեն հոգուց։ Աղոթքը ընդհանրապես ծրագիր չպետք է լինի։ Աղոթքի մեջ ծրագիր բերի կփչացնես այդ աղոթքը։ Աղոթքի մեջ մտից Սուրբ Հոգով, ինչ կասի, ոնց կասի, տո ոնց կուզես արա, բայց Տեր դու արա։ Ոնց կուզես արա։ Միգուցե այդ աղոթքի մեջ նա ասում է միայն գոհացի։ Միգուցե այդ աղոթքի մեջ նա ասում է լացի։ Բայց ինչ կապ ունի դա, ոչ մի, հնազանդվի։ Գործ կարակելոցը կարող եք նայել, նա ամեն տեսակ կերպով էլ դրսևորվում էր։ Նա այնպիսի բաներ էր անում, այնպիսի բաներ էր իսկապես մղում, անելու, ասելու, որ մեկը մյուսի հետ այդքան էլ կապ չուներ։ Մի տեղ տեսնում ենք Պողոսը կռիվ էր տալիս կեղծավորությանը, վերջապես օրենք պահելու, եւ այլ, մյուս տեղում տեսնում ենք վերցրեց, վերջը գլուխը խուզեց, այն Տիմոթեոսին թրպատեց, ըտենց էր պետք։ Դա մեղչ էր, ըտենց էր պետք։ Նա ճկվող ավետարանիչ էր, նա իսկապես ճկվող էր, եւ Սուրբ Հոգին հենց այսպես էլ իրեն օգտագործում էր։ Մի քանի խոսքեր եմ ուզում փոխանցեմ ձեզ, սիրելներ, ինչպիսին պետք է լինի Աստծո ծառան։ Աբդիայի մեջ, Աբդիան ունի ընդամենը մեկ գլուխ Աստվածաշնչում, շատ հզոր մարգարեություն է,
17-18-ը համար այսպես է ասում. Բայց Սիոն սարիրա փրկվածներ կլինեն։ Նրա սրբությունը լինելու է։ Հակոբի տունը պիտի ստանա իր ստացվածքները։ Հակոբի տունը կրակի բոց պիտի լինի։ Հովսեփի տունը բոց եւ Եսավի տունը հարթ։ Եսավի տունը պիտի խոտ լինի։ Իսկ Հովսեփի Հակոբի տունը պիտի կրակ ու կրակի բոց լինի։ Եբրայեցիների մեջ առաջի գլուխ 7-րդ համար ասում են նրա պաշտոնյաները կրակի բոց են։ Հիսուս Քրիստոսը միակն է, որը մկրտում է հոգով եւ կրակով։ Ամբողջ հարցը այստեղ սա է, երբ որ մենք ստանում ենք Սուրբ Հոգու պարգևը, աղոթում ենք լեզուներով, այստեղ կանգ առնում։ Այստեղ շատ բաներ կանգ առնում։ Ասում ես դու Սուրբ Հոգի ունես։ Ինչի նկատն է, գիտեք, լեզուներ խոսում ես։ Ասում եմ ժողովուրդ, Սուրբ Հոգի ունես այդ բարկապակցությունը, որպես այդպեսին ճիշտ չէ։ Սուրբ Հոգու պարգևներից մեկն է դա, բայց Սուրբ Հոգի անձը հենց լեզուները չէ, մեր մոտ տենց ասոցացվել է իմ մոտ։ Սուրբ Հոգու լեզուներով աղոթողներ եմ տեսել, որոնք անառակ են, հարբեցող են, ծխամոլ են, ծեծի ջարդից է սպանվել, դանակահարվել են։ Հենց ջավախքում էլ տեսել եմ։ Տեսել եմ նաև Երևանում։ Այդ մարդ աղոթումը, մեր ես ասել եմ, կարելի է իրար հետ ծնկենք, աղոթենք։ Հորս ժամանակ բոլոր քարոզվածները այն ժամանակվա երիտասարդներին փնտրել եմ, գտել եմ, մեկը սարի գլխին էր ապրում։ Բարձացա այդ սարի գլուխ մեքենա, մեքենաս ջարդուպ շուր արեցի։ Արթուրի հետ ենք, եթե չեմ սխալվում, կամ չեմ հիշի։ Այդ եղբորը դեռ որ ծնկեցինք, Սուրբ Հոգով աղոթեց, մարմինս փշակավեց։ Ես Սուրբ Հոգով աղոթել չգիտեի, պարզվում էր։ Չակերտավոր իմաստով եմ ասում, հա։ Ես այնքան շատ եմ կարևորում Սուրբ Հոգու մկրտությունը։ Գրեթե չկա պաշտամունք, որ Սուրբ Հոգու մկրտություն չլինի։ Երեք էջ միացինում եղավ։ Կիրակի օրերը լինում է։ Կիրակի եղել միջև 25 հոգի մարդիկ մկրտվել են Սուրբ Հոգով։ Աստծո կրակը այնքան առատ է թափում։ Մի հայր եկավ, իր որդուն բերեց Կոմիտաս, ասեց, ես լսել եմ դուք հրաշագործ եք։ Ասի ձեզ սխալ են ինֆորմացրել։ Ուղղակի ես լավ մտերիմ եմ այն հրաշագործի հետ, իր անունը Հիսուս Քրիստոս է։ Ասեց իմ տղան էսպիսին, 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 ասի վերջում կաղոթենք։ Վերջում միջև այդ տղան տուն կգնար Սուրբ Հոգով մկրտված էր։ Ու ես մտածում եմ, ասում եմ, դեր սա փորձություն էր, թե օրհնություն էր։ Ու այդ տղան միջև այսօր եկեղեցում է։ Անցած ուրբաթորը մի տղա էր եկել դիվահար։ Էջ միացի եկեղեցի եւ նա եկավ ու ասեց, «Կարեն իղբայր, ես դևերով բռնված եմ»։ Ասի վերջում կաղոթենք։ Աղոթեցինք, որոշ դրսևորումներ եղավ։ Իհարկե ինքը չգիտեր, որ մենք այդքան հեշտ չենք տրվում դրան, որ թողենք ինքը ընկնի, մենք բռնողներ ունենք։ Ու մենք բռնեցինք իրեն, ու մենք շարունակեցինք աղոթել։ Եվ Աստծո ողորմություն եկավ, տղան ազատագրվեց։ Հայկ եղբայրը բոլոր էս, ինչ որ ասում եմ, երկուսն էլ երկու անգամն էլ ընտեղ եղել է։ Երեք ինքը արդեն եկավ իր ծնողի հետ, իր քուրիկի հետ, իր մորաքրոջ հետ, քերու կնոջ հետ ու բոլոր գերդաստանով։ Եվ մայր եկավ ու ասեց, «Էլի եմ ուզում աղոթեք»։ Այդ տղային այն ասում եմ, «Ժպիտ ունես»։ Ասում եմ, «Կարեն, ժպիտ ունեմ, խաղություն եմ», բայց էլի բաներ ավերադառնում։ Ասի, «Սուրբ Հոգին քո մեջ է, Աստված արդեն հաղթել է, Դևը քո այդ գործ ունի, այդ ամենը քո մտքի մեջ է»։ Ու մենք աղոթեցինք, ոչ մի դրսևորում էլ չեղավ, Աստծո խաղությունը իջել էր նրա վրա։ Սուրբ Հոգին է եկեղեցին ընդլայնում։ Սուրբ Հոգին է եկեղեցին մեծացնում։ Սուրբ Հոգուն լսել է պետք, վախենալ պետք չէ։ Կիրակի օրը մի քույրիկ էստեղ եկավ։ Կիրակի օրը էստեղ շատ մարդիկ են եկել տարբեր երկրներից։ Ժողովուրդ, սա անվերահսկելի է։ Սուրբ Հոգին կառավարում է եկեղեցին։ Մենք վերցրել ենք, փաթեթավորել ենք, կնքել ենք ու հանձնել ենք իրեն, ասում ենք, ինչ կուզես, ոնց կուզես, տենց արա։ Մի քույրիկի ձերքերը երբ որ բռնեցի, ասեց, «Եղբորս համար Ռուսաստանից եմ եկել»։ Եղբայրս պրոբլեմ մեջ ու հարցունքները գնաց, ասեց, «Միայն եղբորս համար»։ Աղոթքի ժամանակ Սուրբ Հոգին խոսեց սրտիս հետ։ Ու ես բարձր գոռացի, ասի, «Տեր, այս քույրիկը մոռացել է ինքն իրեն, բայց ինքը լուրջ կարիք ունի, ինքն էլ խնդիր ունի, իրեն դու պատասխանի»։ Եղբորը բռնել է իրեն, մոռացել է։ Աղոթքը պրծանք ձեռքես, ուզում եք հաշենա, սխմեց։ Ասեց, «Ես 6 տարի ամուսնացած եմ, երեխա չեմ ունենում. Ես իրոք ինձ մոռացել էի, խնդրում եմ, ինձ համար էլ աղոթեք»։ Շնորհակալ եմ, որ ինձ հիշեցրեցիք, որ ես երեխա չեմ ունենում։ Ինչ բարի է Սուրբ Հոգին։ Շատ պարզ դրսևորում, շատ պարզ։ Ուղղակի այդ պահին կարայի ինքն ու սկսեի լացել, «Սուրբ Հոգի, ես մտքից ծերով ոչ մեկի համար աղոթեցնես, բան չի ասի»։ Բայց եթե ես ձևը բռնեի, էլի չի ասի։ Եթե ես սիստեմը ընդունեի, էլի չի ասի։ Բայց այդ պահին, քանի որ ես բաց էի, նա իմ շուրթերը վերցրեց ու ինչ ուզեց ասեց։ Որտեւ գաղտնիքներ այդ մարդկանց սրտի, ինքը գիտի։ Ես ոչ մի բան չգիտեմ։ Իմ սիստեմ ինձ կույրա դարձրե, իմ սիստեմ ինձ խուլա դարձրե։ Ես ձևը բռնել եմ, այս ձև մարդը ասում է, «Սենց խնդիր ունեմ»։ Եվ այլ ասում եմ, «Հաստատ գիր չես կարդում»։ Ասում է, «Օրը 30 գլուխ գիր եմ կարդում»։ 30 գլուխ, էլի չկլի,
չես աղոթում, աղոթում եմ, եկեղեցի չես գնում, այո, առավոտ շուտ, ինչ ասմենք, եղելա գիտեք, իմ ասասները չէ, նոր եղբայրներից, կար եղբայր ինքս չէ, ասում եմ, անում եմ, դու ինչ կնես կարծում, կռիվ եք, այ մարդ, մի րոպե, ու մեկ է Սուրբ Հոգին խոսք է տալիս, ասում եմ, եթե կարելի է ում հետ եկել եք, կլինի սենյակից դուրս գաք, դուրս են գալու, ասում եմ, դու անառակության մեջ ես, ընդ որում մեկի հետ չէ, գիտեք քանի անգամ է եղել այսպես, մի տղա եկավ, խոսեցինք, ու նա իր կյանքը պատմեց իր ուզած ձևով, երբ որ աղոթեցի, ասի Տեր ինքը իր բոլոր ընկերներին խաբել է, ների իրան, ինքը բոլորին ստել է, Եվ ես ինքեր ու իրանց մեջ հարաբերություն, նա գնաստուն հետ զանգեց, ասես դու ինձ պետք է բացատրես, սա բացատրություն տի ունենա, ես կեզ դրա մասին չէ ասել, դու որտեղ ես գիտես, ասում եմ, բայց ես կեզնից ոչ մի ծանոթ չունեմ, ճիշտ է, ասում եմ, ուրեմն պետք է ընդունես, որ Սուրբ Հոգին, ասում եմ, ես չեմ կարա դա հասկանամ, բայց դու կոնկրետ իրադարձություններ ասեցիր իմ կյանքից, դու որտեղից դա գիտես, ես այդ պահին չհասկացա, բայց տուն եմ եկել վերլուծել եմ, դու որտեղից գիտես իմ կյանքը, ոչ մի տեղից էլ չգիտեմ, աղոթքի մեջ Սուրբ Հոգին ասեց, ինչ որ պիտի ասեի, Սուրբ Հոգու ձայնը լսելը միշտ ուղիղ նշանակետին հարված է նշանակում։ Եթե ես քարոզիչ եմ, ու իմ շեշտադրումը դրված է, որ ես լավ քարոզիչ եմ ու բարձանում եմ բեմ, հնարավոր է, չի բացառվում, լավ քարոզ կտամ, բայց դրանից ոչ մեկի կյանքը չի շինվի։ Սուրբ Հոգով լեցվի ու ձևերը թող ու հոգին թող քեզ շարժի։ Դու եղիր նավակ, թող նա լինի այդ մեծ օվկիանոսը, ուր կուզի, թող քեզ տանի, նրա ջրերի մեջ թող նա քեզ լողալ սովորեցնի, եւ ոչ թե դու, թիակներդ հանձնիր նրան, էլ մի թիավարի, վստահիր նրան, հանձնվիր նրան, քեզ թիակներ պետք չի, քեզ նրան վստահել, հավատալ է պետք, ով կասի ամեն, Սուրբ Հոգու ձայնը լսել, աղոթքների ժամանակ, երբ որ մենք իսկապես աղոթք ենք վերցնում, աղոթք ենք անում, այս բոլոր տարիների մեջ, Արդեն երկու տարուց ավելի է ակտիվ ավետարանչական ընթացք է, արտնություն է բռնկվել։ Եվ գիտեք, միջև այս ամսվա մեջ, այս ամիս մենք երկու ավետարանչական ժողով ունեցանք, եթե անցյալում ինձ համոզեին, որ կիրակից հետո երեք շաբթի, չորեք շաբթի օրը մարդիկ կգան եկեղեցի, ես չէի հավատա։ Բայց քանի որ ես էլ ձևին չեմ հավատում, Հիսուսին եմ հավատում, ես ասի երկու օրն էլ մարդիկ գալու են։ Եղբայրներից, քույրերից ինձ խելացի իսկապես խոսք ասեցին, ասին, բայց հաջորդ օրը մարդիկ կգան, ես էլ ասին, ասին, մտքովս անցնում է, բայց վստահում եմ Սուրբ Հոգուն, մարդիկ կգան, գիտեք ինչու է վստահում, որտեղ Սուրբ Հոգին ինձ ասել էր, առաջին օրը, երբ որ Արտավազ Մուրացյանը, եղբայրը այստեղ դիլներ, Սուրբ Հոգին ինձ ասել էր, ժողովրդին առաջ կկանչես, ապաշխարության աղոթքի համար, 3 տարի է ժողովրդին առաջ չէի կանչել, ես միշտ սիրել եմ դա, այդ իմաստով 3 տարի ես առաջ չէի կանչել, Եթե ես եկեղեցում հայտարարեմ, որ ով ուզում է իր համար աղոթեմ, թող առաջ գան, այստեղ նստած մարդիկ կան, որտեղ մենք միշտ միասին ծառում ենք, եկեղեցու կեսից ավելին առաջ կգան։ Այդ խնդիրը մենք չունենք, բայց Սուրբ Հոգուց ես մղում չունեի։ Սուրբ Հոգին ինձ արգելում էր դա անել, որտեղ դա իմ ձևն էր, դա իմ սիստեմն էր։ Ինձ համար սա այնքան ազնիվ պահ է, միգուցե դուք չմբռնեք, ինչ եմ ես ասում, որտեղ սա իմ համար է։ Բայց այդ օրը Տերն ասեց, առաջ կկանչես, միգուցե սա ինձ նվեր էր։ Միգուցե սա ինձ համար թույլատվություն էր, ես չգիտեմ, բայց երբ որ նա է արդեն ասում, դու էլ ոչինչ չես կարա անես, միջև նա չասի, դու էլ ոչինչ չես կարա խոսես, միջև որ նա չասի, 100-ից 101% ես Սուրբ Հոգու ձայնը լսում, երանիտ է, բայց այդպես չի, հլի մարդկային խառնորդները կա, հլի մարդկային դրսևորումները կա, երբ են գալի պարգևներն ու զորությունները, երբ որ լրիվ նա է քո մեջ դրսևորված, Եթե նա համոզված չլինի, որ լրիվ քո բոլոր բջիջների վրա նա ունի իշխանություն, նա քեզ զորություն, իշխանություն եւ իսկապես պարգևներ չի տա, որտեւ այդ ամենի մեջ դու կփառավորվես։ Բայց երբ որ լրիվ նա է, փառքը նորից նրանն է։ Երբ որ նա է, նորից փառքը նրանն է։ Նա ունի իր որոշումներն ու սկզբունքները, չես կարա նրան համոզես։ Միչեմ նա չհամոզվի, նա չի տա քեզ այն, ինչ որ դու ուզում ես։ Ուզե շատ հերուն գնացի։ Կրակի բոց։ Սուրբ Հոգով լեցված երջախումբ, Սուրբ Հոգով լեցված քարոզիչներ, Սուրբ Հոգով լեցված կարգու կանոնի ծառայողներ, կարգու կանոնի ծառայողները մարդկանց փրկության պատճառ կարան լինեն, եթե հոգով լեցված են, եթե մենք ձևը թողենք կողքի ու ասենք, եթե կարիքը կլինի, մարդը այդ պահին կուզի առանձնացի ու աղոթի, բայց մեր ձևն ու սիստեմը դա թույլ չի տալի, ուրեմն Սուրբ Հոգին չի գա, եթե բոլորը ձևի ու սիստեմի մեջ են, Սուրբ Հոգին դա անելիք չունի,
ամեն ինչ իր կարգ ու կանոն ունի, ես դա հարգել գիտեմ, հասկանում եմ։ Բայց երբ որ Սուրբ Հոգին մի բան է մղում անելու, որ ես սովոր չէ, եկեք լսենք։ Եկեք հնազանդվենք ունականի բաներ, որ իսկապես վերջը, հետո կերևա արդյունքը։ Առաջին անգամ, երբ որ այս տարածքը ոտ դրեցինք Վարդի հետ, առաջին անգամ, ու ամենանհույս ձևով է, ուղղակի եկել ենք տարածքեր նայել։ Ես Սուրբ Հոգուն միջև դա իմ մեջ հարց տվեցի, ասի, եթե ներս մտածեր, դալիճին հարմար տարած տեսա, ուրեմն այս է ինչ որ պետք է։ Եկա ու առաջին հարցը, որ ես տվեցի, սա էր, դալիճ կա էստեղ, ասեց արտադրամաս կա, մտա էստեղից երկու մաս էր, վարոտ էր, շուր եկա այնտեղից ու ես քայլում էի, ես համարցակ քայլեր, ես խոսքի կարիք ունեի, խոսքի կարիք, ես խենթ չեմ, որ այդպես բանանեմ, եթե նա ինչ չխոստանա, հալավ այդ պահին արեցի, բա հետո, եթե նա հովանավոր չկանգնի, բա վերջը, ես համոզմունք եմ ուզում, ու երբ որ այստեղից այստեղ քայլում ես, Սուրբ Հոգին ասեց, այն է, ինչ որ ուզում եմ, այս շենքը կգնես։ Տեր ջան, փոխտուր գնեմ, ես էլ եմ ուզում գնեմ, ես իրոք չհասկացա ինչ էր կատարվում, ու ես գնացի տուն, մշակեցի իմ համար մի process, ընթաց, սիստեմ, որ եթե կառաջարկեմ, եթե համաձայնվեն, այս ձևով կգնամ դրան։ Այսինքն Տերը չտվեց ինձ լրիվ պետք եղած, ասեց, էսի քեզ գումարը գնա գնի, այտենց չի գործում Սուրբ Հոգին։ Նա իր մասը անում է, բայց դեռ քո մասը նրան 100% վստահելն է, լրիվ հավատալն է, ու երբ որ Տերը անում է, բոլորը վերջում ասում են, սա Աստված էր։ Բայց սկզբի համար համոզմունք է պետք, սկզբի համար առաջնորդություն է պետք։ Այս օրերին տարբեր գյուղեր, քաղաքներ հրավերներ են անում, ասում են, ես գյուղ եկեք, ես քաղաք, ես ինձ ասում եմ, հարգելիս, սիրելիս, մինչև Տերը չասի, չեմ գա, մինչև Աստված չառաջնորդի, չեմ գա։ Եթե Տերը կառաջնորդի, կգամ, եթե Տերը չասի, գյուղ կա, անունով կարող եմ ասել, 8-10 հոգի ապաշխարել են լայվերից, ու իրենք իրենց համար պաշտամունքներ են անում, հրավիրում են, չեմ գնում, ասում եմ, այս պահին Սուրբ Հոգին ինձ ասում է, չգաս, ես էլ չեմ գալի, ես այդ տարածքը հասել եմ, կողքով անցել եմ, ինձ կանչում են, չեմ գնում, օրը կգա, եթե Տերը կառաջնորդի, կգնամ։ Այսինքն սա մի բան է, որ ինձ դեմ է, ինձ հակառակ է, անցյալում ես այդպես չէի անում։ Եթե մի հատ տուն լիներ, ինձ կանչեր, վազելով կգնայի, բայց հիմա ես չեմ անում դա, ինչու, որտև արդեն անողը պիտի ասի, գնամ թե չգնամ։ Որ օրը թելս կտրեմ Աստծո հոգուց, արտնությունը իմ կյանքում ինձ համար կկանգնի։ Ու ես սրա համար շատ, շատ աղոթքներ եմ անում, ասում եմ, Տեր, ապտակիր ինձ, ծեծիր, ջարդիր ոսկրերս, բայց խնդրում եմ, թույլ չտաս հանկարծ, մի պա իմ խելքով, գաղափարով գործեմ, դա կլինի ամեն ինչի վերջը։ Խնդրում եմ քեզ, իմ մեջ արա այն, ինչ դու ուզում ես, թող մարդիկ ինձ խեմթ ասեն, թող մարդիկ ինձ ինչ ուզում են ասեն, թող մարդիկ անգամ հպարտ ասեն, թող մարդիկ անգամ ինքնակոչ ասեն, բայց թող քո խոսքը լինի։ Կարիք չունեմ բացատրելու ամենքին, բայց թող քո խոսքը լինի։ Եվ որ Սուրբ Հոգին եկավ, իմ քարոզի ձևը փոխվեց։ Սուրբ Հոգին միշտ էր իմ մեջ գործում, ես ընդունում եմ, բայց այն ոնց որ ինքներ ուզում, դա չկար, ես այդպես եմ համարում։ Տերը սպասում էր տարիներ շարունակ, աչեցնում էր, աչեցնում էր, ու երբ որ սկսվեց ծառայությունը, ուղի եթերները նա ինձ ստիպեց, մցրեց Facebook-ի մեջ ու ասեց, քարոզի, բարի ուղի իմաստով եմ ասում, ես դա երբեք չէի անի։ Ու երբ որ COVID-ի ժամանակ Տերը ինձ մղեց դա անելու, մարտ ամսի 13-ն էր, մարտի 13-ն էր, շաբաթ օր էր, Հովո ենք, Ռոբերտ ենք, մեր մեբել հավաքող Հովոն, երկու շաբաթ է տարապում ենք երկնքի դռներ, դժողքի կրակներ, դարպասներ հետ ներկայացում, ամբողջ բեմ ավիրել ենք, այսպես փետերով եւ այլը տանջվել, չարչարվել ենք 14-ին ամսի, 13-ից հորդորվեց շաբաթ օրը, որ այլևս վերջը խելամիտ չէ, մեկտեղ հավաքվելը, ուղղակի հորդորվեց առողջապահության նախարարությունից։ Բնականաբար սուպեր զորավոր հովիվներ ասին, տո նախարար հոչի եկեղեցու հովիվը եւ այլ, հաջորդ օրը ոչ մեկը ժողով չարեցին։ Հետո մի երկու զանգ եղավ, արդեն պարզվեց, որ չէ, ագին ազդեցիկ։ Եվ պապան առաջին էր ասեց, որ մեր երկիրն է, առողջությունն է, մենք գնում ենք սրան, մենք բոլորս գնացինք դրան, ու դռները փակվեց։ Շաբաթ օր էր, մենք Մասիս քաղաքում շենք ենք վարձել, ես ամբողջ կյանքս ձգտել եմ քաղաքներ, գյուղեր, այնտեղ եկեղեցներ հիմնել, եւ մենք այդտեղից հետ եկանք, ու Սուրբ Հոգին ասեց, բան ունեմ ասելու ժողովրդին, պիտի ծառայություն անես։ Շաբաթ օր էր, չնախատեսված, ոչ մի գովաշ չկար, ես մտա ուղի եթեր, 1000 դիտում կար, 1000 հոգի դիտում էր այդ օրը, դրանից առաջ ինչքան մարդեր դիտում, երբ որ ես ընդամենը 20 օր ուղի եթեր ունենում, 40-ից 60, ամենաշատը 150-200, մեր ժողովուրդը, ու ես ինձնից վատ էի զգում, ասում է, եկեղեցի գալիս են, քարոզում են, գնում են տները, հիմա էլ քարոզում են, տներից էլ լսում, ասում է, Տեր, իմ մաստը որն է,
Ես անկեղծ կրվում եի Աստծո հետ։ Իմաստը որն ինչ ես մտցրե ինձ տեղ, Տեր, ինչ եմ ես տեղ անում։ Բայց այդ օրը վախից խոնարհվելու ասել եմ, դու ճիշտ ես, ես սխալ։ Դու ճշմարիտ ես, ես ընդամենը մարդկային խելքով գաղափար։ Մեր տեսողությունը ինչ է։ Պատը պատից ընկում բան չկա։ Հոգով ծառայողը տեսնում է պատից ընկում ինչ կա։ Հոգով ծառայողը զգում է ապագայում ինչ կա։ Հոգով ծառայողը զգում է մարտահրավերները որն են։ Հոգով ծառայողը զգում է, զանազանում է, լուրջ եմ ասում։ Եվ այս ամենի մեջ, երբ որ Տերը այս ամենը սկսվեց, ես միջև այսօր գորգորում եմ քարոզներ ժամանակ։ Բայց մարդիկ գալիս են, մենք իրար հետ հանդիպում ենք հանդարտ, հանգիստ, ասում են, այ ախպեր, բայց մենք ընտանիքներ են գնում, ասում են, բայց սենց լավ չի, կարեն ախպեր։ Մենք ես ուրիշ ձև ենք սովոր, ասում են, բայց ես տենց չեմ։ Ասում են, այդ ո՞նց է, ախր, եթե ասենք ձև արդեն 3 տարի ձևը դժվար կլինի, 2 ժամ դժվար կլինի, ձև չի, ժողովուրդ, ատենց է։ Ես էլ չգիտեմ խի ատենց, բայց ատենց է։ Ինձ ասում են, կարեն ախպեր, եթե մի քիչ գորգորաս, ավելի շատ դիտումներ կլինի, ասում եմ, եթե ես քիչ գորգորամ, ամբողջ ծրագիրը, օրդնությունը աստվածային կդադարի։ Որ օրը ես ձև ընտրեմ, որ օրը ես վերջապես իմ ուզածը, իմ ոճը ընտրեմ, որոշեմ, ասում եմ ձեզ, հոգին չի գործի։ Հոգին կպրտմի, կասի դե գնա քո ձևով ծառայի։ Դե գնա ոնց գիտես տենց էլ արա։ Ձևերը թող վայր իջնեն, ասո հոգին թող բարձանա։ Եվ նրա վրա կհանգչի տիրոջ հոգին, ով կարա իր անձը քննի, այսպես ես դու, այսպիսին ես դու։ Հատկապես այս խոսքը ուզում եմ ուղել այսօր 3 կիրակնորյա ծառայություններ անցկացնող 3 երջախմբեր ես բեմի վրա կծառայեն։ 2-ը արդեն ծառայել են, 3-ը դեռ կծառայի։ Դուք առաջնորդում եք կիրակնորյա ժողովներ։ Դուք ավելի պատասխանատու գործ եք անում, քան քարոզիչը։ Ես ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, սկիզբի ամբողջ սկզբի հարվածը բոլոր մոլորտը ձեր վրա է։ Մենք ուղակի հելում վայելում ենք ձեզնից հետո։ Սա միշտ իմացեք, ձեր հարվածը շատ մեծ է։ Եվ երկրպագության փառաբանության խմբերին եմ ասում, եթե դուք այս ամենը ունենաք, եթե տիրոջ հոգին ձեր վրա հանգչի, զորավոր դրսևորումներ են լինելու հենց երկրպագության ժամանակ։ Մարդիկ ազատագրվելու են, մարդիկ լեցվելու են, մարդիկ բժշկվելու են, մարդիկ իրոք կույրերը տեսնելու են, խուլերը լսելու են։ Եվ նրա վրա կհանգչի տիրոջ հոգին, իմաստության, հանճարի հոգին, խորհրդի, զորության հոգին, գիտության, տիրոջ երկյուղի հոգին, հալելույա։ Հանճարը, իմաստությունը, զորությունը, վախը, այս ամենը եթե հանգչելա ծառայողի վրա, երկրպագություն, փառաբանություն անցկացնողների վրա, քարոշի վրա, իմացեք, այդ եկեղեցին հավատքի հոգևոր ընթացքի մեջ կպայթի, ու այդ պայթունը կգնա ամենայն տեղ։ Այսօր աղոթելու համար մեզ էլ վայր պետք չի, լուրջ եմ ասում ձեզ։ Մենք աղոթել ենք դրսում, մենք աղոթում ենք փողոցում, մենք աղոթում ենք դաշտերում, ուր ասես, որտեղ ասես, մենք պրոբլեմ, խնդիր չունենք։ Մենք չենք էլ ամաչում աղոթելուց, թող չաղոթողները ամաչեն։ Մենք ճաշակ ենք ձևավորում, մենք ուզում ենք բաներ փոխենք այս երկրի մեջ։ Միգուցե խենդ կասեն մեզ, ոչինչ, թողը տենց լինի։ Հոգով լեցված մարդը չի կարող մարդկանց ուզած ձևով ամբողջովին լինել։ Հոգով լեցված մարդը պիտի լսի, ինչ է ասում Աստված։ Իսկ Աստված սրտեր փոխող Աստված է, Աստված կան ինչ որ անում է։ Վերջին խոսքերը, ու ես կվերջացնեմ։ Առաջին դարի եկեղեցին օրտնված էր, հաջողված էր, քանի որ հոգին առաջնորդում էր ամբողջ ծառայությունը։ Առաջին դարի եկեղեցին օրտնված էր, որտեղ ծառայությունը առաջնորդում էր Սուրբ Հոգին։ Երկրորդը, հոգով շարժվելու թշնամին մարդկային ծրագրերն են, մարդկային խելքն ու գաղափարն է։ Միշտ չէ, որ հոգով շարժվողները հասկացված են։ Պետրոսը, Կորնելոսի տուն գնալը չհասկացված էր, չընդունված էր, եղբայրներից մերժված էր, բայց երբ որ Աստծո հոգով ամեն բան սիրո խաղության մեջ բացատրեց, բոլորն ասին, ուրեմն Աստված հեթանոսներին էլ ա փրկում, պաստորեն։ Դժվար էր սա ընդունել, բայց սա փաստ էր։ Հինգերորդը միգուցե արդեն, չորորդը, երբ ծառայում ես առանց հոգու, ծառայությանդ մեջ կույրես, խուլես, համրես, հաշվանդամ ես։ Այդ ծառայությունը մենակ քեզ ա դուր գալի, բայց ոչ ասում։ Կողից ասում են մի տեսակ, ոնց որ յուղ չկա, ասում ես ոչինչ, այս ավտոյի շարժիչը առանց յուղ էլ աշխատում, սուտ ա։ Յուղը հանի, շարժիչը ամբողջովին կվառվի։ Յուղը, գիտեք ինչ է անում, ամբողջ եկեղեցին իրար հետ ներդաշնակության մեջ առաջնորդում է, ոնց որ մի ամբողջ համակարգ յուղը աշխատեցնում է։ Առանց հոգու ծառայելը ժամանակի, տարիների, կյանքի կորուստ է։
Առանց հոգու ծառայելը զբաղմունք է։ Առանց հոգու ծառայելը ուղղակի գործ է, ուրիշ ոչ մի բան։ Հոգով լեցվել պետք չի աշխատանքի գնալու համար։ Ճիշտ է թե չէ։ Հոգով լեցվել պետք չի գնալու փող աշխատելու։ Իմաստություն է պետք, աստուծություն է պետք, բայց ծառայելու համար պարտադիր է հոգով լեցված լինել։ Առանց հոգու ծառայելը նշանակում է լինել ուրիշի տեղում, անել ուրիշի գործը։ Առանց հոգու ծառայելը տանում է անկման, հպարտության եւ մեծամտության եւ ծառայության ավարտին։ Ծառայում ես լավ ես ծառայում, եկտեն մեզ խումբը պրծավ։ Գեղեցին պրծավ։ Ասում ենք եղբայրը ինչ եղան այդ ժողովուրդը, ասում է ինչ էր ասում։ Անլուրջ գտնվեցին։ Անլուրջ չեն գտնվել, ուղղակի սաղից պարտքով փող էր վերցրել, չէր վերադարձրել, ժողովուրդն էլ չհավատաց քեզ։ Անլուրջ գտնվեցին։ Որքան ենք անարգել տիրոջ անունը որպես քրիստոնյաներ, հոգեգալստականներ տարիների մեջ, երբ որ ասում եմ որքան ենք, ինձ էլ եմ դնում այդ ամենի մեջ։ Առանց հոգու ծառայելը տանում է, առանց ներողություն, հոգու մասին տեղեկացված լինելը չի նշանակում լեցված լինել։ Չորրորդ գլուխը գործկարակելոց ասում են նրանք բոլոր լեցվեցին Սուրբ Հոգով եւ համարձակ քարոզում էին Աստծո խոսքը։ Ես ուսումնասիրել եմ գործկարակելոց երկրորդ գլուխը։ Այնտեղ ասում է ամենքը լեցվեցին Սուրբ Հոգով եւ սկսեցին օտար լեզուներով աղոթել։ Լեզուները հաջորդում է լեցունությանը եւ ոչ թե հակառակը։ Եվ ոչ թե հակառակը։ Պարգևը ընդունի կլեցվես, լեցվի, որ պարգև ունենաս։ Առաջինը լեցունությունն է, հետո նոր դրսևորումները։ Ո՞վ կասի ամեն։ Համարյա վերջացրի։ Սուրբ Հոգին ամեն անգամ նույնականացված, նույնակերպ չի գործում։ Ով նման կերպով սովորություն է վերցրել, սա փակուղի է քեզ տանելու։ Նույնակերպ Սուրբ Հոգին չի գործում։ Նույն ձևով, մեթոդով Սուրբ Հոգին չի գործում։ Դու չես բռնի Սուրբ Հոգուն, նույն մեթոդով գործկարակելոցը հանուն իսկապես, ինչ ասեմ, հանուն տիրոջ, կարդացեք այս աչքերով։ Դու կտեսնեք շատ հետաքրքիր դրսևորումներ։ Բարնաբասի կյանքում լրիվ հետաքրքիր ուրիշ դրսևորում էր։ Այնտեղ Ապոստոլի կյանքում լրիվ հետաքրքիր ուրիշ դրսևորում, բայց բոլորին մոտիվացնող առաջնորդողը նույն հոգին էր։ Բայց ինչու էսքան տարբեր։ Տարբեր էին ձևերն ու կերպերը, բայց ոչ խորուրդը եւ իսկապես, ինչ ասեմ, նպատակը։ Գաղափարախոսությունը, ծրագիրը չպետք է առաջնորդի եկեղեցին, այլ առաջնորդը եղել է ու պետք է մնա Սուրբ Հոգին։ Թող Տերը օրհնի ձեզ, թող մեր ծառայությունների առաջնորդը լինի Սուրբ Հոգին, թող մենք զգահյուն լինենք Սուրբ Հոգու նկատմամբ։ Եթե այդ պահին, ես շատ հորդորում եմ մեր քույր եղբայրին, եթե այդ պահին կուզես անգամ բեմի վրա քիթ բերնի պարկես ու երկրպագես տիրոջը կամ ծնկես, ազատ եղի։ Եթե Տերը քեզ մղի դանելու չանես, մեղք ես գործելու։ Եթե Տերը քեզ մղի, մենք սովորություններ ունենք, որից դուրս պետք է գանք։ Քույրերից մեկը վերջի վկայությունը ապաշխարեց մի կին, շատ զորավոր մի կին, զորավոր քույրիկ, վերջապես Երևանի մասշտաբով անձնագների բաժինների տնորենը, եւ հենց այդ տարին ապաշխարեց ու դուրս եկավ թոշակի։ Աստուծո ուներ հստակ պատվեր, բոլոր աղոթքները պետք է անես ծնկների վրա։ Որ մեզ ասել, կասենք, չայ քուր ջան, քեզ ա թված է, դες բան չկա, ի՞նչ գիտես, դες բան չկա Սուրբ գրքում, որտեղ ես տեսել, որ չկա։ Աստված իրան տենց ասե, ինչու ասե, խոնարեցնելու համար։ Միգուցե հպարտության կոթող այնքան բարձր է իր կյանքում, խոնարեցնելու համար, էդի Տերը գիտի, վելուծել պետք չէ, օրհնել է պետք։ Քույր ասում է, երբ որ վաղարշանում էինք, հարմար էր, խալի էր, միշտ ծնկում էի։ Եկան Կոմիտաս, հարմար չէ մարդ, համ տեղնաթեք, համ չորա։ Գիտեք ինչ էր եղել քույրիկին, ծնկների հիվանդություն էր սկսել։ Ծնկների հիվանդություն։ Ասում է, ոչ էլ չէի կարում նստեի։ Եկա եկեղեցի ու Տեր ասեց, ծնկներդ ուզում ես բժշկեմ, այո Տեր, ծնկի։ Տեր, բայց ցավում է։ Բժշկի ծնկեմ, ծնկի։ Այդ քուրը մինչև հիմա էլի ծնկում է, ոտքի ցավ բացարձակ չունի։ Որ օրը որոշի չծնկի, հիվանդությունը էլի հետա գալու։ Բայց Կարեն, դու չափազանցում ես, ես չեմ չափազանցնում, ինքն է ասում։ Ու ես հավատում եմ, Սուրբ Հոգին ինչ ուզում է, այն էլ անում է, ամեն սիրելներ։ Տերը օրհնի ձեզ, ոտքի վրա կարճ մի աղոթք անենք, գթառատ ամենակարող Աստված քեզ փառք եմ տալի։
Հավատում եմ Սուրբ Հոգի, որ դու այստեղ ես, ներկա ես։ Եվ ոչ միայն այս դալիճում, այլ այս ամբողջ տարածքում եւ այս խորհրդի մեջ, Տեր, այս ծառայողական ընթացքի մեջ։ Տեր, օգնիր ինձ։ Եթե սա քեզ համար է, կարող ես ասել, Տեր, խոսիր ինձ։ Սուրբ Հոգի ուզում եմ միայն շարժվել, գործել քեզանով։ Եթե երեք ձևը այդպես էր, գնացի ու հաղթեցի Դավիթի նման հաջորդ անգամ նույն թշնամուն, չեմ ուզում նույն ձև դիմավորեմ, նորից ուզում եմ քեզ հարցնեմ։ Ամեն օր կարիքդ ունեմ, որ դու խոսես։ Ամեն անգամ ծառայելուց առաջ նորից խոսքիդ պետքն ու կարիքը ունեմ։ Ազատիր մեզ ձևերից, ազատիր մեզ մարմնավոր կերպերից, թող բաց լինենք ընդունելու այն, ինչ դու ես ուզում, որ ընդունենք։ Թող քեզ լինի փառքը, պատիվը ու մեծարանքը։ Դարձրում ես կրակի բոց և քեզ ու միայն քեզ հաճելի, որովհետև քեզ հաճելի լինողը կարող է գնալ ու արտնության պատճառ լինել։ Դարձրում ես իրական Ստեփանոսներ, կյանքի գնով էլ միջև վերջ մեր կոչմանը մեջ հավատարիմ մնանք, և դա համարենք լավագույնը Հիսուսի փառավոր անունով, ամեն։ Աստված օրհնի ձեզ, սիրելի եկեղեցի։